Այս գործարանը շատ արժեքավոր է, որովհետև չպետք է իրենց արտադրանքին, որ դուք տեսաք, մոտենաք որպես հակակարկտային, ուրեմն ցանցը, ցանք հակակարկտային չեն, սա տեխնոլոգիա է, որ աշխարհում է։ Մին իտալիան գնաք, համարյա չկան խաղողի, խնձորի կամ ուրիշ այգիներ, որոնք պաշտպանված եւ պատված չեն, որտեղ պաշտպանում են ոչ միայն կարկուտից, պաշտպանում են թռչուններից, իսկ եթե խաղողի այգի ունեք եւ մեծականակ թռչուններ, ապա բերքի մի մեծ մասը ուղղակի կորում է միջատներից, միկրոկլիմա են ստեղծում, այսինքն սա ժամանակակից տեխնոլոգիա է, իհարկե խնդիր ունի, իրենք խնդիր չունեն, իրենք վերել են, ներդրում են արել, ստեղծել են ամենաժամանակակից արտադրություն, որ ոչ միայն կարող են Հայաստանում կիրառել և կարող են շատ հանգիստ արտահանել, բայց ես կարծում եմ ափսոս կլինի Հայաստանում արտադրված ես լավ ապրանքը, որ միայն արտահանվի, եթե դրա մի մեծ մասը չկիրառենք, մանավանդ հարավում, Արարատյան դաշտից սկսած, ծածկելով այս ցանցով դուք առնվազն 10-15 գուցե ավելի տարիներ պաշտպանում եք ձեր այգին, պաշտպանում եք միջատներից, թռչուններից, միկրոկլիմա է ստեղծվում և կարկուտից, հետևաբար կասեմ ավելի խելամիտ է ներդրում անել, և մենք պետք է ինչ-որ ձևով և քաջալերենք և բացատրենք մարդկանց, և նաև իհարկե աջակցենք։ Գործարանը ամբողջական իտալական սարքավորումներով ահագեցված և հումքը օգտագործում է իտալական ամենաբարձրակարգ, որը որ մրցունակ է ամբողջ աշխարհում, ու գներով նույնպես մրցունակ ենք ամբողջ աշխարհի գների հետ կապված։ Ընդհանրապես պետությունից աջակցություն ենք ուզում, որպեսզի ներքին մշակույթը որոշ չափով զարգանա, մենք մեր մասով ինչ հնարավոր է անում ենք, բայց պետական աջակցությունը անհրաժեշտություն կա սուբսիդիան որվան։